Նախ օրվանորությունների մասին համառոտ։ Դժբախտ պատահարի հետևանքով պաշտպանության բանակում պայմանագրային զինծառայող է մահացել։ Հայաստանի և Ադրբեջանի առաջնորդների հանդիպման ստույգ ժամկետ չկա։ ԱՄՆ-ը ողջունում է Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների 2020-ի սկզբին հանդիպելու մտադրությունը։ Արցախի մշակույթի երիտասարդության հարցերի և զբոսաշրջության նախարարն ամփոփել է 2019 թվականին կատարած աշխատանքները։ Թալիշները որպես թնդանոթի միս ադրբեջանական բանակում։ Ապամոնտաժվում է Հանրապետության գլխավոր տոնածառը։ Այժմ այս և այլ իրադարձությունների մասին մանրամասն։ Հունվարի 21-ին ժամը 13:15-ի սահմանում Պաշտպանության բանակի հյուսիսային ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկի պահպանության տեղամասում դժբախտ պատահարի հետևանքով մահացել է պայմանագրային զինծառայող 1980 թվականին ծնված Արթուր Մարտունի Նալբանդյանը։ Ինչպես հայտնել են Պաշտպանության նախարարության մամլոյցարայությունից, դեպքի մանրամասները պարզելու համար կատարվում է քննություն։ Պաշտպանության նախարարությունը կիսում է կորուստյան ծանր վիշտը և իր զորակցությունը հայտնում մահացած զինծառայողի ընտանիքի անդամներին, հարազատներին ու ծառայեկիցներին։ Պետությունների ղեկավարների հանդիպումները շատ կարևոր նշանակություն ունեն, սակայն դեռևս չկա Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հանդիպման ստույգ նշանակված ժամկետ։ Տվյալ փուլում աշխատանքը կենտրոնացած է արտգործնախարարների մակարդակում։ Այս մասին լրագրողների հետ հանդիպմանն ասել է Հայաստանի արտգործնախարար Զոհրաբ Նացականյանը։ Բանակցային գործընթացը կարևոր նշանակություն ունի։ Մենք կշարունակենք ակտիվորեն աշխատել ադրբեջանական կողմի հետ։ Վերջին ժամանակներս դիտարկված գործընթացների գնահատման աշխատանք կկատարենք և առաջիկայում կկազմենք աշխատանքային պլան, հաշվի առնելով մեր ունեցած հանգամանքները, նշել է նա։ Հարցին, թե հնարավոր է արդյոք Իրանի և ԱՄՆ-ի ներկայացուցիչների հանդիպում Հայաստանում, նախարարը պատասխանել է, որ չեր ուզի գերագնահատել կամ թերագնահատել յուրաքանչյուր երկրի դերն այդ ամենի մեջ։ Մեզ համար առաջնային խնդիրներ են մնում տարածաշրջանային անվտանգության հարցերը, ինչպես նաև մարտահրավերները, որոնք վերաբերում են անմիջապես մեր անվտանգությանը։ Այդ հարցով մեր գնահատականը արդեն հնչել է, մենք ներգրավված ենք իրավիճակի գնահատման և իրադարձությունների հնարավոր զարգացման գործում, որոնք վերաբերում են անվտանգության հարցերին, կայունության հաստատման անհրաժեշտությանը և լարվածության աճի բացառմանը, ասել է Զոհրաբ Մացականյանը։ Նշենք, որ Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպումը նախատեսված է 2020 թվականի հունվարի վերջին։ ԱՄՆ-ն ողջունում է Ադրբեջանի և Հայաստանի արտաքին գործերի նախարարների 2020 թվականի սկզբին նորից հանդիպելու մտադրությունը համանախագահների հովանու ներքո։ Այս մասին ասվում է Ադրբեջանում ԱՄՆ դեսպանության հաղորդագրությունում։ Նրանում նշվում է, որ ԵԱՀԿ Մինսկի խմբի ձևաչափը մնում է անփոփոխ կենտրոն կայուն կարգավորման հասնելու ջանքերի առումով։ Դեսպանությունում նշել են, որ Միացյալ Նահանգները, որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկիր, նախկինի պես կողմնակից է Ղարաբաղյան հակամարտության կողմերին օգնություն ցուցաբերելուն խաղաղ կարգավորման հարցում։ ԱՄՆ-ը լիովին աջակցում է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների պատվիրակությունների ղեկավարների համատեղ հայտարարությունը Բրատիսլավայում ԵԱՀԿ նախարարների խորհրդի նիստում, որը կոչ է անում ընդունել լրացուցիչ, կոնկրետ հումանիտար և անվտանգության միջոցներ խաղաղությանը նպաստող մթնոլորտի ստեղծման համար։ Օրեր առաջ Եվրախորհրդարանը Հարավային Կովկասին վերաբերող բանաձև էր ընդունել, որն Ադրբեջանում մեծ ոգևորություններ առաջացրել։ Ինչն էր այդ ոգևորության պատճառը։ Արդյոք իսկապես այն հակահայկական կամ ադրբեջանանպաստ բնույթ ուներ։ Թեմային անդրադարձել է մեր թղթակից Յուլևանյանը։ Չնայած բանաձևի ընդունումն Ադրբեջանում լայնորեն լուսաբանվեց, բայց բոլոր նյութերում էլ ակնհայտ էր քարոշչական տարի արկայությունը։ Մենք խնդրեցինք քաղաքագետ Արցախի մարդու իրավունքների պաշտպան Արտակ Բեգլարյանին մեկնաբանել բանաձևը։ Մեծ զրույցում նա նախ նշեց, որ այդ բանաձևերը պարտադիր կիրառման ենթակա են, ինչպես որ նշում են ադրբեջանական լրատվականները։ Ընդհանրապես բանաձևերը պարտադիր կատարման ենթակա չեն լինում, այսինքն սա քաղաքական ակտ է, որոշակի խորհրդատվական բնույթ
բնույթ ունի, ինքը օրենսդրական ակտ չէ։ Երկրորդը, տվյալ բանաձևում Լեռնային Ղարաբաղի կամ Ադրբեջանի մասին որևէ նշում չկա։ Տվյալ բանաձևը ավելի շատ ուղղված է կոնտեքստից հասկանալի, որ ուղղված է Ռուսաստանի դեմ։ Քանի որ նշվում է, որ Եվրախորհրդարանը սատարում է Ուկրաինայի և Արևելյան գործընկերության երկրների ինքնիշխանությունը, անկախությունը, տարածքային ամբողջականությունը։ Այնուհետև նաև առանձին նշում կա վրացական հողերի մասին, վրացական տարածքների, նշվում է Աբխազիայի և Ցխինվալի շրջանի մասին, կոչանելով Ռուսաստանին վերջ տալ շարունակվող ռազմականացմանը տվյալ տարածքների և կատարել միջազգային իրավունքով իր պարտականությունները, նույնը վերաբերում է նաև Ուկրաինային։ Այսինքն Ռուսաստանն էլի կոչ են անում, որ հարգի Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը և անկախությունը։ Սրանից բխեցվում է, որ ադրբեջանական կողմը բնականաբար քարոշչական նպատակներով սխալ մեկնաբանություն է տվել, կամ ավելի լայն մեկնաբանություն է տվել տվյալ փաստաթղթին, կոնտեքստից բխեցնելով, որ դա վերաբերում է նաև Լեռնային Ղարաբաղին, ինչը ճշմարտությունից շատ հեռու չէ, քանի որ նշված է, որ Արևելյան գործընկերության երկրների ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը և անկախությունը, որի մեջ մտնում է նաև Ադրբեջանը, սակայն դա վերաբերում է նաև Հայաստանին, ոչ միայն Ադրբեջանին։ Իհարկե, այստեղ Ադրբեջանը կտրում է միայն տարածքային ամբողջականության հատվածը և դա մեկնաբանում է, որ վերաբերում է նաև Լեռնային Ղարաբաղին։ Երրորդ հանգամանքը, որ պետք է հաշվի առնենք, որ Ադրբեջանը մոռանում է դրա մասին, տվյալ բանաձևում անդրադարձ կա նաև ուժի չկիրառման և ուժի սպառնալիքի չկիրառմանը։ Այսինքն Եվրախորհրդարանը կոչ է անում, հորդորում է պետություններին չկիրառել ուժ կամ ուժի սպառնալիք չկիրառել, որտեղ Ադրբեջան բնականաբար խնդիրներ ունի։ Պարզապես խնդիրն այն է, որ այս բանաձևում հղում է կատարվում տարածքային ամբողջականության, ինքնիշխանության և անկախության սկզբունքներին, բայց ազգերի ինքնորոշման իրավունքի մասին խոսք չկա, սակայն դա պայմանավորված է նրանով, որ բանաձևն ինքնին քաղաքականացված է և ուղղված է Ռուսաստանի դեմ, բացի այդ… Այս բանաձևի նպատակը կամ հիմնական ուղերձը ավելի շատ ոչ թե հակամարտությունների կարգավորումներ, այլ պետությունների ինքնիշխանության անկախության հանդեպ սատարումը։ Դրա համար անդրադարձ կարծես թե չկա ինքնորոշման իրավունքին։ Արտակ Բեգլարյանի կարծիքով նման հեղինակավոր միջազգային կառույցները պետք է ավելի հաշվենկատ լինեն, որպեսզի Ադրբեջանի նման երկրները չօգտվեն ձևակերպումների սողանցքներից։ Յուլիա Վանյան, այսօր։ Դուք լսում եք լուրեր։ Արցախի մշակույթի երիտասարդության հարցերի և զբոսաշրջության նախարարն այսօր ամփոփել է 2019 թվականին կատարած աշխատանքները։ Նախարար Լեռնիկով Անիսյանի խոսքով մշակութային միջոցառումների կազմակերպման համար 2020 թվականին պետական բյուջեով հատկացվել է մոտ 106.5 միլիոն ՀՀ դրամ, նախորդ տարվա 104.5 միլիոն դրամի փոխարեն։ Խոսելով 2019 թվականին կատարած աշխատանքների մասին, նախարարն ավելել է. Արցախյան մշակույթն ու արվեստը պատշաճ մատուցելու, հասարակության մեջ մշակութային ճաշակ ձևավորելու, ազգային մշակույթի հանդեպ սեր սերմանելու, տոնական օրերին հասարակության ժամանցը նպատակային ու հետաքրքիր կազմակերպելու նպատակով Արցախում իրականացվել են բազմաթիվ միջոցառումներ, համերգներ, ցուցահանդեսներ, հոբելյանական երեկոներ եւ այլն։ Լեռնիկով Անիսյանը տեղեկացրել է, որ մշակութային երկխոսության և համագործակցության խորացման նպատակով աշխատանքներ են տարվել Հայաստանի Հանրապետության և արտերկրի հետ մշակութային համագործակցության ուղղությամբ։ Արցախում կազմակերպվել են Հայաստանի Հանրապետությունից և արտերկրից ժամանած անհատ կատարողների և մշակութային խմբերի համերգներ, թատերախմբերի ներկայացումներ, ֆիլմերի ցուցադրություններ։ Ասուլիսին Լեռնիկով Անիսյանն անդրադարձել է նախարարության իրականացրած և իրականացվելիք ծրագրերին, ըստ ոլորտների, ինչպես նաև պատասխանել լրագրողների հարցերին։ Շարունակում ենք լրատվությունը։ Վերջին շրջանում Հանրապետությունում աճել է հայկական արտադրության բանջարեղենի, մրգեղենի և ձկան պահածոների պահանջարկը։ 2015 թվականից Հադրութ քաղաքում գործում է նման պահածոների մշակման գործարան։ Վարսիկ Արությունյանն է պատմում։
Верчин жаманака хатвацум мэр еркри стандартчнаберутян волортум горцог анкерутюнере азгали авелатсрелен пахацонери артадрутюна. Инче хосуме айн масин воршукаем накатвуме хайкакан артадрутян пахацонери паханчарки ач. Паркев СПН химнадырман орваниц активорен збавуме пахацояцваз ев чорацраз дзыкнэгэни артадрутян ев хандисануме арцахум пахацояцваз дук артадрух мияк анкерутюна. Анкерутян горцадир тонорен Вигем Овсисяни Хосков. Пазаканнеры Сома Локо, Сазан, Чудак, Леш, Карас. Ներկայումս արտադրամասում աշխատում է 20 մարդ, սակայն ժամանակի ընթացքում աշխատողների թիվը կավելանա, նշեց Վիգեն Մովսիսյանը։ Գործարանում առկա են բոլոր համապատասխան սարքավորումները, հիմնականում օգտագործում են Արաքս գետի պաշարները, որտեղից ձուկը բերելուց 4 ժամ հետո արդեն այն պատրաստ է իրացման։ Ձուկը բերվում է Արաքսից, հատուկ ծառայանով ավտոյով, բերում ենք արտադրամաս, աշխատողները մաքրում են, կտրտվում է, սարքում է փաթեթներ, փաթեթավորված ձկներ, և 4 ժամվա մեջ սարեցվում է, ինչքան շուտ է սարեցումը, նենքան դառնում է ավելի թարմը։ Հիմնական սպառողական շուկան Արցախն ու Հայաստանի Հանրապետությունն է, անշուշտ հետագայում կլինի նաև պայմանավորվածություն Ռուսաստանի Դաշնություն արտահանման։ Մենք նոր սկսել ենք և կամաց-կամաց արդեն ուզում ենք սայլը տերը չարժենք։ Հայաստանը գաղխանութներ ենք դրա, տենք արդեն կամաց-կամաց հանում ենք, որ մարդիկ տենան գնհատեն։ Ձկան արտադրամասի հարևանությամբ գործում է նաև Բանջարեղենի Մրգեղենի մշակման գործարան տնօրենի հավաստմամբ արցախյան պահածոները մեծ պահանջարկ ունեն հատկապես արտերկրում։ Արտադրումը մուրաբաներ, տարբեր տեսակի կամպոտներ, հիմնականը մեծամասնությունը անտառի մրգերից, որը որ ավելի բնական է։ Վարսիկ Հարությունյան, այսօր։ Ի պատասխան մի խումբ բնակիչների դժգոհության, Շուշայի քաղաքապետը պարզաբանումներ է տվել ջրամատակարարման անջատումների խնդրի վերաբերյալ Վաննովիկովի անդրադարձը։ Շուշայի բնակիչ Խաչատուր Հայրյանը 3 Facebook-յան իր դեմատետրում գրառում էր կատարել քաղաքում կանոնավոր ջրամատակարարման խնդրի վերաբերյալ։ Սոցկայքի գրառման մեջ նա մասնավորապես նշել է, որ մեկ ամիս է, ինչ Շուշայում կանոնավոր ջրամատակարարման խափանումներ կան։ Բացի այդ, իր գրառման մեջ օգտատերը դժգոհություն էր հայտնել ջրամատակարարման ժամանակավոր դադարների մասին պատշաճ ծանոթությունների բացակայության և իրավասու կառույցների անտարբերության վերաբերյալ։ Մեզ հետ հեռախոսազրույցում Շուշայի քաղաքապետ Արծվիկ Սարգսյանը չհերքեց ջրամատակարարման խնդիրների առկայությունը, դրանք պայմանավորելով տեղումների պակասով։ Շուշիմ ջրամատակարման հետ իրոք որ խնդիրներ կա, դա կապված է եղանակի հետ, երբ որ անբարենպաստ էր, այսինքն ձունը չկար, անձրևներ չկար, իսկ ակունքներում էր ջուրը արդեն պակասում էր, չնայած այնտեղ արդեն մակրումներ էր կատարում ջրամատակարարման համար, բայց ակուկներում ջուր չկար։ Դա կարված է երևի, որ ձունը չի եկել, իսկ վերջին օրերս արդեն ոնց որ կարգավորվում է ջրի մատակարարումը։ Քաղաքապետը միաժամանակ հերքում է մտահոգ բնակչի բարձրաձայնած խնդիրը, ըստ որի օրվա տարբեր ժամերին ջրամատակարարման ժամանակավոր դադարեցման վերաբերյալ սպառողները պատշաճ չեն իրազեկվում։ Նախորոք բնակիչներին տեղյակապահվել այդ մասին, որ ջուրը ժամերով անջատվելու, ասինքա երեկոյան ժամը 6-ից մինչև 12-ը գիշերային ժամերը ջուրը լինում է, նայած հետո նույնիսկ անջատումը ջրի մատակարարումը առավոտ ժամը 7-ից մինչև 10-ը, այդքան ժամանակ ջուրը մատակարարում, դա հատուկ կատարումը նրան է, որ ջուրը ամբարվի ու դրանից հետո մատակարարվի բնակիչների, խնդրի դրանում է, բայց ես հիմա արդեն եղանակները որ տակացել է, սարերում ձուն ու կա, ձնահալոցներին արդեն ջուրը լինում է։ Երեկային ժամերին ջուր չի լինում, բողոքը դրանից առաջանում, բայց եթե ասում են բնակչության չի իրազեկվում, դա սուտ է, բնակիչները իրազեկված են, գուցե իրենք չեն իրազեկված, բայց իրենք են իրազեկված, որ ջուրը ժամերով ատրվում։ Ինչ վերաբերում է կանոնավոր ջրամատակարարման և խմելու ջրի ֆիլտրման վերաբերյալ բնակիչների բարձրաձայնած խնդիրների լուծման ուղղությամբ տարվող աշխատանքներին, Արծվիկ Սարգսյանը մանրամասնեց։ Բոլորը գիտեն, որ այն ֆիլտրման կայանը տարվա մեջ պիտի շահագործվի, ջուրը պիտի ֆիլտրվի, նրանց հետո ֆիլտրված ջուրը մատակարարվելու։ Ով էր որ բողոքում, նրանք լավ տեղյակ են, որ 2000 ջրամբարակ առոցում 1000 տոննայանոց ու այս տարվա մեջ ծրագրի մեջ հիմնադրամի միջոցներով նոր ջրագիծ անցկացնելու, 20 կիլոմետրան նոր ջրագիծ անցկացնելու, Խանի աղջիկ ջրագիծը անցնելու է, մտնելու է Շուշի, դրանով արդեն ջրի քանակը բավարարելու է եւ արդեն ջուրն է ֆիլտրելով միևնույն ժամանակ մաքուր ջուր են ունենալու։ Բողոքողները դրա մասին լավ տեղյակ են
эсор ոչ մի իշխանավոր ոչ մեկին չի արհամարում, ժամանակին տեղեկացում են բնակիչներին, հեռախոսազանգերով ջրամատակարարման հետ հիմնարկից զանգում են ժողովրդին տարբեր թաղամասերում, ասում են ժողովուրդը տեղեկացված է, հուսով ենք առաջկա այս տարվա մեջ այդ հարցերը լրիվ լուծվելու են։ Շուշիի ջրամատակարարման խնդրի վերաբերյալ Facebook-յան գրառման հետքերին համակայլ երկրորդ կողմի տեսակետը լսելու համար հեռախոսակապով զրուցեցինք նաև Շուշիի բնակիչ Խաչատուր Հայրյանի հետ։ Այն որ Շուշի քաղաքում ջրամատակարարման այդ խնդիրներ կան դեռ վաղուց, գիտենք բոլորս, եւ այներ շարունակ այդ խնդիրը առկա է։ Ասեմ, որ այդ պատերազմի տարիներին այդ խնդիրը առկա էր, այնքան էլ մարդիկ չէին բողոքում, որտեղ ամբողջ իրավիճակն է այդպես, բայց այսքան տարիներ հետո, երբ որ մի անգամ դրամ հավաք է եղել եւ հենց Շուշիի ջրամատակարարման համար է փող հավաքվել, այսօրվա դրությամբ դեռ այդ խնդիրը առկա է։ Ջրահավաքման համակարգը, գիտեմ, ի զեվ է կազմակերպված, բայց ջուրը չի բավարարում քաղաքին։ Հնարավորություն իհարկե կլիներ այդքան տարիների ընթացքում համակարգը վերանորոգել, որ եթե խոսում են եղանակային պայմանների մասին, իհարկե հնարավոր էր ինչ-որ բան անել։ Կա նաեւ խողովակաշար, որով ջուրը հասնում է Շուշի քաղաք, բայց մակարդակը մի քիչ ցածր է, չի հասնում ինչ-որ Շուշիի ջրամբար։ Հնարավոր էր այդքան տարիների ընթացքում ինչ-որ մի պոմպակայան կառուցել, որով հնարավոր կլինի ջուրը բարձրացնել մինչև ջրամբար, բայց էլի չարեցին, եւ մոտ մի ամիս է խնդիրը առկա է։ Այս մոտ մի ամիսվա ընթացքում, երբ որ կար սկզբից ծանոթությունը եղել է, ասենք թերթերի միջոցով տարբեր տեղերով պատերից կախված, հիմա ընդհանրապես թերթերը ես չեմ տեսնում, միգուցե որոշ տեղեր կա, բայց այդքան էլ հասանելի չէ։ Զանգելու մասին, երբ որ զանգերով են իրազեկում, ասեմ, որ մեզ կոնկրետ զանգերով չեն իրազեկում, եւ ես շատ մարդ գիտեմ, որ նրանք տեղյակ չեն։ Մեր այն հարցին, թե անձամբ դիմել է իրավասու կառույցներին խնդիրը բարձրաձայնելու համար, Խաչատուր Հայրյանը մասնավորապես պատասխանեց. Չեմ դիմել, որովհետև կան շատ տարբեր հարցեր, որոնց օրինակ քաղաքապետին դիմել եմ։ Գիտեք ինչ, եթե մի քանի անգամ ինչ-որ խնդրի շուրջ խոսում ենք, ու այդ խնդրի շուրջ ոչ մի լուծում, որ գոնե ձեր չեմ տալիս, որ ինչ-որ մի բան անում ենք, որ խնդրի լուծվի, նման վերաբերմունք մտնոլորտում ես իհարկե չեմ տեսնում նորից մոտենալ, նորից հարցել, նորից հարցերը բարձրաձայնել։ Հավելենք, որ մեզ հետ զրույցում Արցախի քաղաքաշինության փոխնախարար Գեորգի Հայրյանը տեղեկացրել է, որ Շուշիում կառուցվող ջրի ֆիլտրման կայանը, որի շինաշխատանքները մեկնարկել են դեռևս անցած տարվանից, շահգործման կհանձնվի այս տարվա հունիս-հուլիս ամիսներին։ Եթերում լուրերի թողարկումն է։ Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանը պաշտպանության նախարարության վարչական համալիրում հանդիպել է զինված ուժերի հետ համագործակցող մատակարար ընկերությունների ու անհատ ձեռներեսների հետ։ Նա ընդգծել է, որ զինված ուժերի բնականոն աշխատանքն ապահովում է նաև զինված ուժերի կարիքների համար ձեռք բերվող ապրանքների և ծառայությունների որակյալ և ժամանակին մատակարարումը։ Նշելով, որ նախկինում մատակարարման առումով եղել են որոշակի թերացումներ, Արտակ Դավթյանը շեշտել է, որ զինված ուժերի ղեկավարությունն իր առջև խնդիր է դրել վերացնել բոլոր թերությունները և մատակարարների հետ համագործակցությունը դարձնել առավել արդյունավետ։ Իտալական հեղինակավոր Լավերիտա Պարբերականը Բաքվում հայերի ջարդերի 30-րդ տարելիցի կապակցությամբ անդրադարձել է էթնիկ զտումների թեմային։ Ադրբեջանի կողմից թաքցվող հայերի ջարդերը հոդվածում Միլանյան թերթը պատմել է Բաքվի հայերի սարսափի մասին։ Ջարդերից անցել է 30 տարի, իսկ Ադրբեջանը շարունակում է ճշմարտությունը թաքցնելու քաղաքականությունը։ 30 տարի առաջ Ադրբեջանի մայրաքաղաքում կազմակերպվեցին հայ բնակչության զանգվածային ջարդեր, եւ նրանց արտաքսում էին միայն այն պատճառով, որ նրանք հայեր էին։ Ջարդերը կազմակերպել էր Ադրբեջանի ազգային ճակատը, իսկ Ադրբեջանի խորհրդային իշխանությունները նրանց ուղղորդում էին։ Հանցագործությունների անպատժելիության եւ անհրաժեշտ իրավական գնահատականի բացակայության հետևանքով Ադրբեջանի հայատյաց քաղաքականությունը պետական մակարդակի բարձրացավ։ Այդ քաղաքականության զոհ կարող են դառնալ ոչ միայն Ադրբեջանի կամ Արցախի, այլև ամբողջ աշխարհի հայերը։ Պարբերականը նաև հիշեցնում է 2016-ի ապրիլյան պատերազմը եւ նշում, որ ադրբեջանական ուժերն այդ օրերին ռազմական հանցագործություններ են կատարել։ Գաղտնիք չէ, որ Ադրբեջանը ունակ է զանազան տեղեկատվական միջոցառումներ իրականացնելով, սեփական հանրությանը ներշնչել, որ դրսի ուժերը օժանդակել են հայերին, այսպես ասած զավթելու Ղարաբաղը, այդ կերպ կոչելով սեփական անհաջողությունները միջազգային դիվանագիտությունում եւ ռազմիդաշտում։ Որդեգրած հերթական ապատեղեկատվական քարոզը զարգացնելու համար հարմար առիթ է հանդիսացել իրանցի գեներալ Սոլեյմանի իսպանությունը, որին անմիջապես արձագանքել են Ադրբեջանը։
Ադրբեջանի գիտությունների ակադեմիայի փիլիսոփայության ինստիտուտի աշխատակից Գարագոյունլուն հայտարարել է, որ իրանական պետական քարոշչությունն ակտիվորեն աշխատում է սոցցանցերում մի շարք օգտատերերի միջոցով, իրականում ընդնանում է հակա-ադրբեջանական քարոշչական պատերազմ։ Ադրբեջանական իշխանամետ Մամուլը, զարգացնելով հակա-իրանական դրսևորումները, հղում է անում իրանցի պաշտոնաթող գեներալ Մանսուր Հագիգատպուրի մեկնաբանությանը առայն, որ 1992-ից 1993 թվականներին իրանական կողմն է փրկել Ադրբեջանի ազգաբնակչությանը հայկական ուժերի առաջխաղացումից, հակառակ դեպքում հայերը կհասնեին մինչև Բաքու։ Ամերիկայի ձայն ադրբեջանական ծառայության կայքում զետեղված հրապարակման մեջ ասվում է, որ եթե կրկին պատերազմ սկսվի Ադրբեջանի և Հայաստանի միջև, առաջին երկիրը, ով օգնություն կցուցաբերի Հայաստանի և թիկունքից կհարվածի Ադրբեջանին, կլինի Իրանը։ Տվյալ դեպքում էլ ադրբեջանական կողմը ցեխը շպրտում Իրանի ռազմաքաղաքական գործիչների վրա, որոնք նուրբ դիվանագիտական հմտություններ կիրառելով փորձում են հավասարակշռված դիրքորոշում ցուցաբերել Հայաստանի եւ Ադրբեջանի նկատմամբ։ Լենքորանում բնակվող ազգությամբ Թալիշ ադրբեջանի քաղաքացի Միրնայիբ Ջաբարովը իր Facebook-յան էջում գրառում է կատարել Հայաստանի եւ Արցախի շփման գծի մոտ գտնվող ադրբեջանական զորամասերու մարկա էթնիկ պատկերի մասին։ Համաձայն Ջաբարովի գրառման առաջնագծում մարտական հերթապահությունում բացառապես ընդգրկված են ազգությամբ Թալիշ զինվորները։ Միանգամայն ակնհայտ է, որ Ադրբեջանում մշտապես եւ ամեն ժամ խախտվում են բնիկ ժողովուրդների եւ ազգային փոքրամասնությունների իրավունքները։ Պաշտոնական Բաքվի ներքին քաղաքականության հիմնական ուղղություններից է Ադրբեջանի էթնիկ փոքրամասնությունների ձուլումը կամ դուրս մղումը պետությունից։ Վերջին տարիներին զանգվածային ճնշումների հետևանքով Ադրբեջանից հեռացել է ավելի քան 300 000 Թալիշ։ Ադրբեջանում պաշտոնապես արգելված է Թալիշ անվանումը։ Ոչնչացվում են Թալիշ ժողովրդի հետ կապված պատմական փաստաթղթերն ու աղբյուրները, պետական մակարդակով արգելված է Թալիշների պատմության ու մշակույթի ուսումնասիրությունը։ 2020 թվականի հունվարի 22-ի տվյալներով Արցախի բուժկանխարգելիչ հիմնարկներում վերին շնչառական ուղիների սուր վարակներ ախտորոշմամբ ամբուլատոր դիմելիությունը կազմել է 81 դեպք, որից 60-ը երեխաներ։ Այս մասին ասել է առողջապահության նախարարության պետական հիգիենիկ և հակահամաճարակային տեսչության պետ Օֆելա Հարությունյանը, մանրամասնելով, որ ստացիոնար բուժում են ստացել 11 հիվանդ, որից 9-ը երեխա։ Հանրապետությունում գրանցվել է թոքաբորբի 2 դեպք մեծահասակների մոտ։ Ստեփանակերտում մեկնարկել են Հանրապետության գլխավոր տոնածառի, ինչպես նաև տոնական ձևավորման ու զարդարանքների ապամոնտաժման աշխատանքները։ Այս մասին ասել է քաղաքապետարանի աշխատակազմի զարգացման ծրագրերի բաժնի պետ Էդգար Ավանեսյանը, նշելով, որ աշխատանքները կիրականացվեն ըստ ժամանակացույցի։ Նրա խոսքով, մայրաքաղաքի փողոցների տոնական ձևավորման նպատակով 109 ծառերի և մայթեզրերի վրա տեղադրվել էին 5850 մետր դիոդային LED ողովակներ, իսկ 225 ծառեր եւ 13 թփեր ձևավորվել էին գունավոր շղթաներով։ Թողարկման վերջին եղանակի մասին։ Ինչպես հաղորդել են Արցախի հիդրոթերապևտաբանական ծառայությունից, հանրապետության տարածքում վաղը սպասվում է փոփոխական ամպամածություն առանց ստեղումների եղանակ, վարկյանում 3-ից 8 մետր արագությամբ հարավարևմտյան քամի։ Օդի ջերմաստիճանը հովտային շրջաներում գիշերը 2-ից 5 աստիճան ցուրտ, ցերեկը 9-ից 14 աստիճան տաքություն, նախալեռնային շրջաներում գիշերը 6-ից 10 աստիճան ցուրտ, ցերեկը 5-ից 10 աստիճան տաքություն։